Շնորհակալություն, Նարեկ Կիրակոսյան, Ֆակտոր TV։ Պարոն Քոչարյան, նախորդ պատասխանում ասացիք, որ եթե ինչ-որ բան լինի, ձեր կապերով կփորձեք Ռուսաստանի հետ խոսել, հարցը լուծել։ Հետաքրքիր է, ինչ էիք անում ձեր կապերով, երբ որ Ռուսաստանը Հայաստանի և Արցախի դեմ կիրառվող մահացու զենքեր էր վաճառում Ադրբեջանին։ Սա իմիջիայլոց, իմ հիմնական հարցը հետևյալն է։ Տեղեկացանք, որ ձեր հետ ընկերական հարաբերություններ ունեցող ռուս գործարար Վլադիմիր Եվտուշենկովը գնել է Երևանի մաթեմատիկական մեքենաների գիտահետազոտական ինստիտուտը, որը առավել հայտնի է Մերգելյան ինստիտուտը անունով։ Սա այն գույքերից մեկն է, պարոն Քոչարյան, որ 100 միլիոն դոլար պարտքի դիմաց հանձնեցիք Ռուսաստանին։ Այս ինստիտուտի գործադիր մարմինը ըստ Հայաստանի պետռեգիստրի հունվարի 19-ից ռուսական Citronics ընկերությունն է, որը պատկանում է ռուսական մեկ այլ սիստեմային, որտեղ դուք տնօրենների խորհրդում եք։ Դուք այս գործարքի վերաբերյալ տեղեկություններ ունեք, թե ոչ, պարոն Քոչարյան, և միաժամանակ կխնդրեմ ասել, արդյոք սիստեմայում դուք բաժնետեր եք, թե ոչ, եթե այո, ինչքան է ձեր բաժինը։ Դուք փորձել եք այս հարցը ուսումնասիրել խորությամբ, թե ուղղակի ինչ-որ բան եք լսել ու հիմա հարց եք տալիս։ Հա, ես իսկապես ուզում եմ, որովհետև ձեր ասածների մեջ անճշտությունները էական են։ Հատկապես ո՞րն էր անճշտություն։ Դուք ասում եք, որ սեփականատերը Մերգելյան ինստիտուտի բան, հա, AFK սիստեման է, դա եք ասում։ Չէ, ես ասում եմ, կառավարումը Կարող եք կարճ կրկնել ձեր հարցը, որ բան չլինի, էլի, որ Մերգելյան ինստիտուտի կառավարումը հունվարի 19-ից ըստ Հայաստանի պետռեգիստրի անցել է, կներեք, Citronics ռուսական ընկերության, այսինքն Citronics-ը դարձել է գործադիր մարմինը, իսկ Citronics-ը պատկանում է սիստեմային։ Այո, հիմա նայեք։ Հիմա ո՞րն էր անճշտությունը։ Հիմա նայեք, ոչ մարզ գործարանը, ոչ Մերգելյան ինստիտուտը չի հանդիսանում AFK սիստեմայի կամ Citronics-ի սեփականություն։ Դրանք Ռուսաստանի կառավարության սեփականությունն է։ Եվ Ռոսկոմիմուշեստվո այդպիսի մի գործակալություն կա, որը տնօրինում է նման կարգի սեփականությունները։ Սեփականություն չեն։ Եվ բավական երկար ժամանակ Ռուսաստանի այդ գործակալությունը կառավարումը տվել է այդ ընկերությունների AFK սիստեմային մինչև 23 թվականը։ 23 թվականին պայմանագիրը ավարտվել էր և AFK սիստեման դուրս է եկել ընդհանրապես Հայաստանից։ Նաև այն ժամանակ AFK սիստեման Հայաստանում ուներ Vivacell ընկերությունը, որը գնել էր լիբանացի գործարարից։ Գնել էր, եթե չեմ սխալվում, թիվը արդեն չգիտեմ։ Հիմա վերջերս Ռոսկոմիմուշեստվոն նորից առաջարկել է և կոպիտ ասած հորդորել է AFK սիստեմային վերցնել կառավարումը այդ երկու ակտիվների։ Իրենց սեփականությունը չի, պետական սեփականություն է հանդիսանում այդ երկու ակտիվները։ Սա է, ստեղ ինչ կա, չեմ էլ հասկանում, թե ձեր հարցին ես ինչ պետք է պատասխանեմ։ Ռուսաստանի կառավարությունը իր սեփականությունը հանձնարարել է կամ խնդրել է կամ դիմել է, ես չգիտեմ այդ խոհանոցը ինչպես կատարվեց, AFK սիստեմային և AFK սիստեման համաձայնվել է։ Այսինքն կառավարումն է, կառավարիչն է փոխվել։ Ես հիմա AFK սիստեմայի խորհրդի անդամ չեմ, ես հրաժարվել եմ անդամ լինելուց 21 թվականին, մինչև ընտրությունները իրենք պետք է ունենային բաժնետերերի ժողով հունիսի վերջ, ես մայիսին ասել եմ, որ այլևս ինձ մի առաջադրեք, գնում եմ ընտրությունների։ Անդամ չեմ։ Ունեմ բաժնետոմսերի կամ չունեմ, այո ունեմ, և իմ հայտարարագրում դա նշված էր ընտրությունների ժամանակ, եթե չեմ սխալվում, հա։ Որտեղից են այդ բաժնետոմսերը։ Ես եղել եմ անկախ տնօրեն 12 տարի AFK սիստեմայում։ Եվ կարգը հետևյալն էր. դու քո աշխատավարձը ստանում ես մի մասը փողով, մի մասը արժեթղթերով։ Այն արժեթղթերը, որը ես ստացել եմ այդ ընթացքում, այո, այսօր կան։ Եւ սա ցենց բան չեք հայտնաբերել, ես իմ հայտարարագրում դա ուղղակի նշել եմ 21 թվականին, դուք կարող եք կենտրոնական ընտրական հանձնաժողովից պահանջել։ Առավել եւս որ նշել եք, կարող եք ասել ինչքանն է ձեր բաժինը, պարոն Ոայ, չեմ հիշում, շատ փոքր տոկոս է, 0, 0, 0, չգիտեմ ինչ։ Ընկերությունը շատ մեծ ընկերություն է։ Դուք եթե ուզում եք պատկերացնել, թե դա ինչ ծավալի ընկերություն է, սենց ասեմ, օրինակ ունի գյուղատնտեսական ակտիվներ, ավելի քան 200,000 հեկտար վարելահող, ոռոգվող, մոտ 200-250,000։ Պատկերացրեք դա համեմատեք Հայաստանի հետ։ Օրինակ ունի բժշկական ակտիվ Մեծսի 120-ից ավել, թե 150 բժշկական կենտրոններ, հիվանդանոցներ, ավելի շատ, քան Հայաստանում ընդհանրապես։ Եվ այսպես շարունակ կարող եմ շատ ասել։ Հսկայական ընկերություն է եւ ավելացնեմ, հաստատ ձեր սրտով չի լինելու, բայց ավելացնեմ։ Այդ ընկերությունում ես աշխատել եմ 12 տարի։ Եւ բացի պետական կառավարման փորձից, որը ես ունեմ որպես նախագահ, վարչապետ, Ղարաբաղի նախագահ, հսկայական փորձ եմ ձեռք բերել կորպորատիվ կառավարման հսկայական մեծ ընկերության մեջ։ Դուք նշեք Հայաստանում որևէ մեկին, որը այդ կարգի փորձ ունի եւ պատերազմական, եւ պետական կառավարման, եւ մասնավոր հատվածում։ Նշեք գոնե մեկ մարդու անուն։ Եվ շնորհակալություն, որ դուք հիշեցրեցիք, որ ես ԱФԿ սիստեմայում անկախ տնօրեն եմ եղել 12 տարի շարունակ։ Եվ այս ունիկալ փորձը կարող է ծառայել հենց մեր ժողովրդին եւ Հայաստանի Հանրապետության շահերին։ Բաժնետոմս 0, 0 քանի տոկոս։ Լավ։ Նույնիսկ հայկական ժամանակ անդրադարձել է ժամանակին այդ հայտարարագրին 0.03%-ական։ Ուղղակի կրկնեմ, տարբեր տարիներ տարբեր ձև ա եղել։ Օրինակ 70%-ը ստանում ես փողով, լավ էի վաստակում, շատ լավ էի վաստակում, ասեմ։ Օրինակ 30%-ը ստանում էի արժեթղթերով։ Մոտավորապես կամ 50-50 կամ 70 տարի ա եղել, որ մենակ փողով, եւ այսպես կուտակվել է արժեթղթերի ինչ-որ մի քանակ, որը շատ փոքր է, ընկերությունը շատ մեծ է։ MTS ընկերությունը պատկանում է ԱФԿ սիստեմային։ Ռուսաստանի ամենից խոշոր տելեկոմն էր, օպերատորն է։ Եվ այսպես շարունակ, շատ-շատ մեծ ընկեր։ Օզոն ընկերությունը, որը ստեղ նաև բան էր։ Մենք հենց ԱФԿ սիստեմայում, նաև իմ ժամանակ բան արեցինք, բորսայում հանեցինք բորսա եւ լավագույն բանն էր, գործարքն էր։ Ձեցկի միր կոչեցյալը բրենդը պատկանում էր ԱФԿ սիստեմային եւ այսպես շարունակ։ Իմ գիտելիքները, Նարեկ, շատ բազմազան։